kaho baba yanlı işhanete. Yete şatuzda sanlı işhan kutunek. Şat sirin anına. Polarin kişi. Mon, janan gitti kvezvi çakim asin. Չի, ես հանք չեմ կրվել ժանդայի մոտ խմեմ։ Ինչ է խոսքի խմելու մասին չի։ Բժշկի կարիք ունես։ Դու ճիշտ ես հավ։ Լավ, վերջ գնացինք տուն։ Իմ վիճակում բոլոր կանեք։ Բժշկի կարիք ունեն։ Մենք ազգան գնանք տուն։ Ես էլ իմ սկենց ուրը։ Ինչ լավա որ եկաք։ Նորից խմել ասա։ Ժան, մենակ չասեց, որ ինձ չի կարելի խմել իմ վիճակում։ Ես շատ լավ գիտեմ, ուղղակի ես պիտի խմեի, որ ամարձակություն ունեի, բա։ Աստված է, ես ինչ վիճակում ես, ոտի վրա չես կարողանում կանգնել։ Հենց դրա համար եմ ասում, որ Դուք տեղյակ եք իրա վիճակի մասին։ Չէ, որտեղից, որ իմանայի խմում է, բայց կթողնեի տնից դուրս։ Չէ, սա խմելու հետ ոչ մի կապ չունի, խոսքը իրա հոգեկան աշխարհի մասին է։ Բան, արիս տղարի իմ կողքը, ես խմած չեմ, չէ։ Նա դեռ դեպրեսիայի մեջ է։ Վերջին դեպքից հետո։ Սա դեպրեսիայի հետ ոչ մի կապ չունի, ես անկեղծ եմ ասում, ուղղակի ինձ հետաքրքիր է ինքը դա մտածված է անում, թե չէ։ Ինչը։ Ասում էր, որ ես հղի եմ։ Ինձ թե։ Երեխայի մասին է երազում, ասում է առաջին է կտղայա լինելու, անունն էլ իշխան եք դնելու, իշխանն է դե պապայիս անունը։ Ինչ։ Կատակը արել չեմ հասկանում։ Ես չի թող որ կատակարացնեմ։ Մոնա, Մոնիկա, ինձ նայի։ Ինձ նայի, Մոն ջան, այդ ինչ էր ես ասել Վահանին։ Ինչ եմ ասել։ Երեխայի մասին, այդ ինչ էր ես ասել։ Իշխանիկի, ասել եմ, որ ինքը շատ կսիրի իշխանիկի։ Ինչ ես տենց զարմացած նայում։ Ժան։ Չէ, սա խմիչքից է, խմիչքն է ազդել։ Գումարած ծանր հոգեբանական ապրումները։ Ամենայն դեպս ես գտնում եմ, որ հիմա պիտի իրան տուն տանենք պարկի հանգստում։ Բայց ինչ եք իմ փոխարեն որոշում, թե ես ինչ անեմ, ինչ չեմ ուզում տուն գնամ։ Վերկաց, խնդրում եմ, Մոնիկա։ Ես կվերկ որ մի հերքի բնեմ։ Վերկաց, Մոնիկա։ Ես չեմ ուզում տուն գնամ։ Չեմ ուզում, ես ուզում պարեմ։ Արի պարենք, վաղ։ Կես պիտի նկարեինք, որ վաղը տեսնի իր ամոթից գետինը մտնել։ Ժան, ես իսկական սկեսուր ես։ Դու պիտի սկեսուր լինի։ Արի, արի։ Ամուսաներ մի հատ տարի հայես կողմ, արի, արի։ Սկեսուր կլինի։ Հարսկեմ կորկորտեի։ Գնում, սպասի։ Սպասի։ Մամ ջան, կկոր ես, ուր ես գնում։
գնաս, հետո չես կարողանա վերադառնալ, տանտեղը չես հիշի։ Մամ, եթե ուզում ես զբոսնել, ես քեզ կտանեմ։ Անպայման կտանեմ։ Արի, արի հիմա գնանք հաց ուտենք, հետո կդուրս գանք կզբոսնենք, լավ, մամ ջան։ Արի։